Նախորդ շաբաթ Վրաստանի պետական անվտանգության ծառայությունը ձերբակալել էր ազգությամբ Չեչեն Վասամբեկ Բոկովին, որ ամենայն հավանականությամբ ծրագրել էր սպանել լրագրող Գյորգի Գաբունյային։ Վերջինս վրացական հեռուստատեսային աստղերից մեկն է, որն ուշադրության կենտրոնում էր հայտնվել 2019 թվականի ամռանը, երբ ուղիղ եթերում ռուսերեն հայհոյել էր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին։ Այդ ժամանակ Չեչնիայի ղեկավար Ռամզան Կադիրովը սպառնացել էր Գաբունյային և խորհուրդ տվել թաքնվել։ Հայհոյանքներին պատասխանել էր նաև Վլադիմիր Պուտինը և ասել, որ չարժե նույնիսկ վրացի լրագրողի հանդեպ քրեական գործ հարուցել։ Վրաստանում հասարակական գործիչներն ու ընդդիմադիր ուժերը վստահ են, որ Գաբունյայի իսպանության պատվերը տվել է Կադիրովը։ Ինքը Չեչնիայի առաջնորդը հայտարարում է, որ նման հրաման չի տվել, և եթե նման բան աներ, ապա մարդասպանին չէին ձերբակալի, և նա իր գործը կաներ։ Վրաստանի պետական անվտանգության ծառայությունը ոչ հաստատում և ոչ էլ հերքում է տեղեկատվությունը, իսկ մթավարի հեռուստաընկերության գլխավոր տնօրեն Նիկա Գվարամյան և Գյորգի Գաբունյային ՎԿ-ի կարգավիճակով հրավիրել են հարցաքննության։ Հատկանշական է նաև այն, որ օրեր առաջ Գերմանիայի դատախազությունը հայտարարություն է տարածել, որտեղ ասվում է, որ Գերմանիայում սպանված Վրաստանի քաղաքացի, նախկին դաշտային հրամանատար Զալիմխան Խանգաշվիլին սպանել են Ռուսաստանի դաշտային կառավարությանը ենթարկվող գերատեսչություններից մեկի հրամանով։ Այս ամենի վերաբերյալ Վրաստանի իշխանություններն արձագանքել են բավական ուշ և ոչ կոշտ։ Արտաքին գործերի նախարարությունը, որը 2019 թվականին Գաբունյայի հայտնի եթերից հետո անմիջապես դատապարտել էր տեղի ունեցածը, հայտարարել է, որ պետք է դեռ հաստատվի, թե ում շահերից է բխում Գաբունյայի սպանությունը։ Նմանատիպ հայտարարությամբ էր հանդես եկել նաև խորհրդարանի խոսնակ Արչիլ Թավակվազեն։ Իսկ վարչապետ Գյորգի Գախարյան մինչ հետաքննության ավարտը արված հայտարարությունները գնահատում է որպես քաղաքական շահարկումներ։ Իշխող թիմի անդամները կարծում են, որ լրագրողի սպանությունը հետագայում պետք է օգտագործվեր քաղաքական ապակայունացման համար, և դրանում հետաքրքրված են համարում ոչ միայն Ռուսաստանին, այլ նաև ընդդիմությանը։ Իսկ Կադիրովը այս ընթացքում Գաբունյային կոչ է արել ճիշտ ենթադրություններ անել և խելքի գալ։ Վրաստանում նախընտրական պայքարը գնալով թեժանում է, նոր կուսակցություններ են ստեղծում, իսկ միավորված ընդդիմությունը շարունակում է բանակցել միասնական թեկնածուների շուրջ։ Ուժը միասնության մեջ է ընդդիմադիր խումբը, որը կազմված է 11 կուսակցությունից, Սաակաշվիլի Միացյալ ազգային շարժում կուսակցության գլխավորությամբ հնարավոր է ընտրություններին մասնակցի դաշինքի տեսքով։ Նորաստեղծ քաղաքական ուժերի մեջ է նաև արդարադատության գերագույն խորհրդի անդամ Աննա Դոլիձեն, որն արդեն իսկ քննադատության է արժանացել իր նախկին գործընկերոջ կողմից։ Արդարադատության գերագույն խորհրդի մեկ այլ անդամ Նազի Ջանեզաշվիլին հայտարարում է, որ Դոլիձեն պետք է հրաժարվի իր պաշտոնից, քանի որ արդարադատության գերագույն խորհրդի անդամի պաշտոնն ու քաղաքականությունը անհամատեղելի են և արգելվում են օրենքով։ Ջանեզաշվիլին և Դոլիձեն նախկինում միասին պայքարում էին դատական համակարգի բարեփոխումների դեմ։ Նրանք միասին պայքարում էին նաև դատավորների անժամկետ նշանակման դեմ և հայտարարում էին, որ դատարանում կա կլան, որը ծառայում է օրվա իշխանություններին։ Վրաստանի առողջապահության նախարար Եկատերինե Տիկարաձեն իր մեկամյա գործունեության վերաբերյալ հաշվետվություն է ներկայացրել, որին ներկա է եղել նաև Ֆրանսիայից բերված ռոբոտ Պեպերը, որը ըստ նախարարի բժիշկներին օգնելու է հաղթահարել կորոնավիրուսը։ Նախարարի խոսքով Պեպերը վրացերեն է սովորում։ Վրաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը 895 է, որից 741-ը առողջացել են, 14-ը մահացել։ Կարանտինային գոտում է գտնվում մոտ 3000 մարդ։